Ինձ համար սա աննկարագրելի, ես բարերով չեմ կարող ասել, թե ինչ նշանակություն ունի։ Սա իմ համար շատ մի հատ արժանի վեհ օր է, որը ունի իր գաղափարները, իր նվիրվածությունը, որին որ ցավոք սրտի այսօր շատ շատերը դավաճանեցին, բռնած մեր անունը չեմ ուզում տամ, որ այնի, որ COVID ընկավ, ինքը որոշումա երբ ընգնի, երբ պրծնի, իր ականջը Ալիևը ուղակի քաշեց, ասես պետքա բանակի տոն չնշես, թե չէ ականջներդ կկտրեմ, ու տենց էլ արեց, բայց սա մեր տոննա, մենք նշում ենք, ու նշելու ենք, ու ես համոզված եմ մի տարի հետո, ես հրապարակում մեջ շկերտով ենք նշելու։